Վարպետ Կարենն է, նվագում է իր ձեռքով պատրաստած դուդուկը։ Ծնվել է երաժշտի ընտանիքում, հայրը նվագախմբի ղեկավար է եղել, փոքր տարիքում ջութակի դասերի է հաճախել, բայց խոստովանում է, չի սիրել։ Սիրում է շատ դուրս խաղալ, ընկերների հետ վազվզել, նայում է պատուհանից, վատ է զգում, որ ես տանը պետք է պարապեմ, հա փորձում էի ջութակս կորցնեմ, բայց չէր ստացվում, վերջը ջարդեցի, տվեցին դաշնամուրի։ Դաշնամուրի բաժին ավարտելուց հետո Վարպետ Կարենը սկսեց հետաքրքրվել փողային գործիքներով։ Ուսումը շարունակեց մանկավարժական համալսարանում, ՇՎ-ի բաժնում։ Ուսանողական տարիներին տգզար նվագախումբ ՇՎ-ի ու ՊԿ-ի է նվագել։ Որ ՊԿ-ում պատրաստում էինք տարբեր վարպետների մոտ, վերում էի նվագախմբում, նվագում էի, դեն մի ինչ-որ նոտաներ չի բռնում, ձայնի որակը լավը չի, ես ինքս սկսեցի իմ գործիքը փորել։ Հետո կողքերից արդեն մեր նվագախմբի մյուս անդամները սկսեցին դիմել ինձ, մի հատ իրանց գործիքը նայեմ, ուղեմ, ու տենց տարիներ անցավ, տարիներ հետո որոշեցի, որ ես ինքս պատրաստեմ։ Փողային գործիքներ պատրաստելու հարցում սկզբում օգնել են ընկերները, տրամադրել են համապատասխան սարքավորումներ, վարպետները սովորեցրել են փայտի ճիշտ վերամշակման գաղտնիքները։ 1997 թվականին Վարպետ Կարենը ստեղծել է իր արվեստանոցը։ 5 տարի էլ պատրաստում էի, ոչ մեկ ինձանից չէր առնում։ Իմ ասպարեզներ, իմ ընկերներն էին, բոլորին տանում ցույց էի տալիս, ասում էի, դուդուկ եմ սարքում, նայում էին, ասում էին, լավ է, բայց այդքան։ Անցան տարիներ, արդեն նորմալ է, գոհ եմ։ Գործիքների պատրաստման համար նախատեսված փայտը վարպետն ինքն է ընտրում։ Ծիրանի ծառի կոճղը եռացնում է ջրի մեջ, փայտի յուղը դուրս է տալիս, 7-8 տարի այն չորացնելուց հետո է միայն սկսում պատրաստել գործիքները։ Ամենադժվարը սկսելն է։ Հետո մի հատ բնավորություն ունեմ, եթե սկսեցի, պետք է ավարտեմ։ Կիսատ չեմ սիրում թողնել։ Հիմա որպես անհատ համերգներ ունենում արտերկրում, տանը սիրում է կնոջ հետ նվագել։ Տանը դաշնամուրի կողքին մշտապես իրենց ուրույն տեղն ունեն Վարպետ Կարենի ծիրանենու ծառից պատրաստած դուդուկը, շվին, զուռնան, պկուն և սրինգը, դրանք երաժշտի հարստությունն են։ Տաթև Նաջարյան, Տիգրան Բաբայան, լուրերի համար։